Ունենում են այդ բերքը։ Հիմա մենք կիրականացնենք Հանդաստան, այսինքն աշխարհի 4 կողմը մենք կօրնենք։ Մի արևելք ձեր մոտ որն է։ Դարձանք ենք կողմ։ Արևելյան կողմն աշխարհի։ Խաղաղություն թողլա։ Դարձանք արևմուտք գերեխիչար։ Դարձանք դեպի արևմուտք։ Արևմտյան կողմն աշխարհի։ Բերիություն թողլա։ Դարձանք հարավ։ Հարավային կողմն աշխարհի։ Պտղաբերում թողլա։ Հյուսիսային կողմն աշխարհի արատություն թողլա։ Երկնքի թուղ մանուկներին ցողված են այս մեր այգիների ողկույզները։ Աստված որ մեզ մեր այգիները Նոյի տապանով, Մովսեսի տապանապով, Քրիստոսի սուրբ խաչով, Աստվածածնի արցունքով, լուսավորչի լույս հավատով։ Աղվեսներն էլ են ուտում։ Այո, այո, օրնենք, օրնենք։ Բացի այդից ելով է։ Բա դուք, բալես։ Վերջով տալիս եմ։ Այս մի կտորը քեզ։ Օրձված խաղը մի։ Էս քեզ։ Այսինքն հերթով յա փոխանցեք կտրելով ողկույզից։ Էս քեզ բալես, լտեսեք գինին շտապում ա լինել։ Նայեք ին ձերքը ոնց կարվելեց այդ քյուտից։ Էլում ենք տալիս բացի ձեզնից։ Հող ու երկնքի։ Այո, ընդհանրապես։ Էլ Լուսաստղին, էլ Արեկակին եւ մնացյալին, եւ նորից ենք ասում հացն ու գինին տեր կենթանին։